Բարև ձեզ։ Կենտրոնի եթերում դեկտեմբերի 15-ի անցուդարձն է։ Ես Արթուր Հակոբյանն եմ։ Առաջիկա օրերի ընթացքում կծանոթանանք օրվա ամենակարևոր ու քննարկված թեմաներին։ Միասին կթերթենք մամուլի ուշագրավ հրապարակումները։ Նիկոլ Դավաճան, Նիկոլ Հերացիր, առանց Նիկոլ Հայաստան։ Հայրենիքի փրկության շարժումը շարունակում է Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով ակցիաները։ Այսօր ընդդիմության արժանապատվության երթը մեկնարկել է ժամը 17-ին Սասունցի Դավթի արձանի մոտից և ավարտվել է Ֆրանսիայի հրապարակում։ Արժանապատվության երթի մասնակիցները մի պահ կանգ են առել կառավարության շենքի դիմաց և բռունցք են ցույց տվել Փաշինյանին։ Կոչ եմ անում բոլորիս բռունցքներս վեր բարձրացնենք։ Նիկոլ, այս բռունցքը սպառնալիք չէ, միայն սամեր ժողովրդի միասնական բռունցք ն է, որով քեզ հեռացնելու ենք միավորվելու և բսկտված հայրենիքը կառուցելու համար, ասել է Հոյդա Գերագույն մարմնի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանը։ Միավորելով կեղծ քաղաքական օրենք, ճերմով իրական խնդիրներից վերցին և փաստի առաջ են ուզում կանգնացնել մեր հզոր ժողովրդին, դա չի ստացվելու։ Մի հատ խղճուկ փոքր մարդ խաբելով ամբողջ ժողովրդին եկավ իշխանություն, կործանեց ամբողջ երկիրը, և մենք այսքան հզոր, խելոք, անձնազոր, ազնիվ մարդկանցով այդ փոքր մարդ դեմ ենք պայքարել։ Մենք հաղթելու ենք, այդտեղ հարց չկա։ Մենք նորից ոտքի ենք կանգնելու։ Մենք հզոր ժողովուրդ ենք։ Մենք հիմա իրարից մի քիչ հիասթափվել ենք, մենք ինքներս մեզնից ենք հիասթափվել, մեկ-մեկ ընկճվում ենք, բայց մենք հզոր ժողովուրդ ենք, մենք նորից ոտքի ենք անգնելու, այս տարածաշրջանի ամենահզոր պետությունն ենք լինելու, ամենահզոր պետությունն ենք լինելու։ Հայկ Մարությանի հրաժարականի պահանջով քաղաքացիներն այսօր ակցիային իրականացրել քաղաքապետարանի դիմաց։ Հասարակության առաջին պառակտողը եղել է քաղաքապետը։ Նա է առաջ քաշել «Սևեր սպիտակներ» թեզը և պետք է հեռանա, ասել են ակցիայի մասնակիցները։ Հոյդա քաղաքային կոմիտեի անդամները նամակ են հանձնել քաղաքապետարան քաղաքապետից պահանջելով կարծիք հայտնել երկրում ստեղծված իրավիճակի ու վարչապետի դավաճանական գործողությունների վերաբերյալ։ Առանց Նիկոլ Հայաստան կարգախոսը սպառնում է նաև Երևանի քաղաքապետին և կարող է շատ սահուն վերածվել առանց Հայկ Երևանի, ասել են ակցիայի մասնակիցները։ Պարոն Մարության, վերջին օրերին դուք տեսել եք, թե ինչպես է ժողովուրդը ոտքի կանգնել։ Պարտադրում ենք, ստիպելու ենք, որպեսզի դուք ունենաք ձեր տեսակետը գոնե այս հարցում։ Դուք ամբողջ ձեր կառավարման ընթացքում ստերով և շոուներով կառավարել եք երկիրը։ Գոնե այս պահին հավաքեք ձեզ, վերցրեք այդքան տղամարդկություն և արտահայտեք սեփական կարծիք։ Առավոտյան բողոքի ակցիա եղել նաև կառավարության դիմաց։ ԲՀԿ երիտասարդական թևի ներկայացուցիչները պահանջել են վարչապետի հրաժարականը, բանկարկելով առանց Նիկոլ Հայաստան։ Արցախը Ադրբեջանին հանձնելուց հետո Նիկոլ Փաշինյանը չպետք է տեղ ունենա մեր երկրում, հայտարարել են երիտասարդները։ Անետ Կորած զինծառայողների ծնողները պաշտպանության նախարարության դիմաց բողոքի ակցիա են իրականացրել։ Նրանք պահանջել են հանդիպում զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանի հետ։ Այս հարցի պատասխանը արդեն 55 օր է մեզ տանջում է, ու մենք ուզում ենք հասկանալ, թե նա մեզ երբ կընդունի և երբ կստանանք մեր հարցի պատասխանը, ասել են ծնողները։ Ինչքան կարանք զինծ եպվենք, այլևս դիմանալու չի, լռությունն էլ սահման ունի։ Սեպտեմբերի 27-ին առավոտը ժամի 7-ին գնացել Ազոր համաս, տարել են Թալիշ, 29-ին առավոտը զանգել են, որ ժամի 8-ին մահացել է զոհվելատով, բայց
Այդ սպասումը կարող է մի ուրիշ տեսակ լինի, իսկ երբ որ արդեն անորոշ վիճակի մեջ, այդ արդեն ուրիշ է։ Այժմ տեսնենք ինչ է գրել Մամուլը։ Առաջարկում եմ ծանոթանալ օրվա ուշագրավ հրապարակումներին եւ էլեկտրոնային կայքերի դիտարժան թեմաներին։ Ժողովուրդ, փակ հանդիպմանը խոսվել է Մեղրիից, ինչ է մանրամասնել Փաշինյանը։ Վերջին երկու օրերին վարչապետ Փաշինյանը ակտիվ հանդիպումների մեջ է եղել։ Նախ շաբաթ երեկոյան նա կառավարական իր առանձնատանը հավաքել էր քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամներից իր մտերիմներին, մի քանի ժամ քննարկում ունեցել, իսկ արդեն կիրակի օրը դեկտեմբերի 13-ին վարչապետ անվտանգության խորհրդի նիստ հրավիրեց։ Պաշտոնական հաղորդագրության համաձայն նա ներկայացրել է այն իրավիճակը, որ եղել է Հադրութի շրջանում եւ խոսել սպասվող զարգացումների մասին։ Հաջորդ խնդիրը, որի շուրջ առաջիկայում մեզ պետք է որոշում ներկայացնել, կապված է Կուբատլու եւ Զանգելան շրջանների իրավիճակի հետ։ Այդ շրջանների վերաբերյալ իհարկե համատեղ հայտարարության մեջ որևէ հիշատակում չկա, որովհետեւ հայտարարության ստորագրման պահին այդ տարածքները ցավոք մեծ մասամբ գտնվել են ադրբեջանական ուժերի վերահսկողության ներքո, այսինքն ընդամենը փոքր հատվածներ են մնացել։ Այդ բանակցությունների ընթացքում եղել է ըմբռնում, որ այս հատվածներում պետք է տեղի ունենա սահմանների ճշգրտում։ Հաջորդ իրավիճակը, որի շուրջ կարող է տեղի ունենալ կամ առաջանալ որոշակի լարվածություն, հենց այս հատվածին է վերաբերում, ասել են։ Սակայն ժողովուրդ օրաթերթին անվտանգության խորհրդի նիստի փակ հատվածում տեղի ունեցած քննարկումներից մանրամասներ են հայտնի դարձել։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով նիստի ժամանակ խոսվել է նաև Մեղրիի մասին, թե արդյոք ճիշտ են այն տեղեկությունները, որ պետք է տարածք հանձնենք նաև Մեղրիից։ Սակայն Փաշինյանը հերքել է եւ ասել, որ Ադրբեջանն է սրում իրավիճակը, հրահրում եւ իրենք պատրաստ են անգամ դիմել են Հապկին եւ ասել, եթե հարցակում լինի, պետք է պաշտպանեն Հայաստանին, այսինքն այս անգամ Հայաստանը նախապես է պատրաստվում հնարավոր սահմանային ոտնձգություններին, գրում է թերթը։ Հրապարակ Փաշինյանն Նոնի Գասպարյանին ասել է, զորքը պատրաստ պահի, որ իր հրահանգով իջեցնեն քաղաք, սակայն նա մերժել է, քանի դեռ ես եմ գլխավոր շտաբի պետը, զորքը ներքաղաքական գործընթացներին չի միջամտելու։ Սրանով ավարտվել է խոսակցությունը, որից հետո Գասպարյանը կապվել է պաշտպանության նախարար Վաղաշակ Հարությունյանի հետ եւ ներկայացրել իրենց խոսակցությունը, խնդրելով, որ եթե վարչապետն իրեն էլ դիմի նույն հարցով, նույն պատասխանը լսի պաշտպանության նախարարից։ Նախարարը խոստացել է խոսել վարչապետի հետ, ապա որոշ ժամանակ անց Վաղաշակ Հարությունյանը կապվել է Գասպարյանի հետ եւ ասել. Կան առումով դու ճիշտ ես, բայց եթե նման հրահանգի չեցվի, պարտավոր ենք ենթարկվել եւ զորքը հանել։ Գասպարյանը կրկնել է իր դիրքորոշումը, քանի դեռ ես եմ գլխավոր շտաբի պետը, բացառվում է, որ զորքը մտնի քաղաք։ Հետո եւս մի անգամ եմ փորձել զորքը ներքաշել միտինգ ցրելու գործընթացին, Օնի Գասպարյանին ասել են բանակին պատկանող Ուրալ մեքենաները բերեք քաղաք, որ եթե անդիմությունը տրանսպորտային միջոցներով փորձի փողոցները փակել, դրանց միջոցով բաց են փողոցները։ Սակայն Գասպարյանը եւս մեկ անգամ լսելի է դարձրել, որ ինքը չի պատրաստվում ներքաղաքական պրոցեսներին մասնակից դառնալ եւ բանակն էլ դարձնել զենք իշխանությունների ձեռքին, գրում է թերթը։ 168 ժամ Փաշինյանի վտանգավոր խաղը, նա հանուն իր իշխանության պատրաստ է վտանգել ինչպես հայ-ռուսական հարաբերությունները, այնպես էլ Արցախի հարցի լուծման հերանկարի առումով կարևոր ԵՀԿ Միսկի խումբը։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի եւ Երևան ժամանած ԵՀԿ Միսկի խմբի համանախագահների ծրագրված հանդիպումը չեղարկվել է։ Հարությունյանի մամուլի խոսնակ Վահրամ Պողոսյանն ասել է, որ չեղարկման նախաձեռնությունը հայկական կողմինն է եղել։ Պատճառը ոչ լիարժեք ձևաչափն է, հաշվի է առնվել այն փաստը, որ ռուս համանախագահը տարածաշրջանային այցին չի մասնակցում, բացատրել է նա։ Տարածաշրջանային այցի շրջանակում Բաքու այցից հետո Երևանն ժամանել ԵՀԿ Միսկի խմբի համանախագահներ Ստեֆան Վիսկոնտին եւ Անդրու Շեֆերը, որոնք են եղել այս քայլի իրական դրդապատճառները դժվար է ասել։ Առաջին հայացքից սա ժեստ է ուղված Ռուսաստանին, քանի որ ներկայացվում է, որ հանդիպումը չեղարկվել է Ռուսաստանի համանախագահի բացակայության պատճառով։ Սա սակայն վտանգավոր, չափազանց վտանգավոր քայլ է, քանի որ այդ պիսով Արցախը դեմարշ է անում ԵՀԿ Միսկի խմբի համանախագահությանը, ինչը որևէ կերպ չի բխում հայկական կողմի շահերից։ Այս պիսով Արցախի նախագահը ներքաշվել է ԵՀԿ Միսկի խմբին հեղինակազրկելու ոչ հայանպաստ գործին միանալով Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին, որը Բաքվում համանախագահներին ուղարկեց գրողի ծոցը։ Միամտություն կլինի կարծել, թե Արայիկ Հարությունյանը նման քայլի է դիմել սեփական նախաձեռնությամբ առանց Հայաստանի վարչապետ Փաշինյանի համաձայնության, իսկ որ ավելի հավանական է համաձայնության։ Իսկ դա նշանակում է, որ Փաշինյանը ինքն է ներքաշվել Մինսկի խմբի համանախագահության տորպեդահարման գործին։ Ընդ որում Փաշինյանը մտել է երկակի եւ վտանգավոր խաղի մեջ։ Մի կողմից նա իր ազդեցության տակ գործիչների ու խմբերի միջոցով հակառուսական ակցիաներ է կազմակերպում, ինչպես Հայկ Խանոմյանի ավանտյուրան Ստեփանակերտում ռուսական խաղաղապահ առաքելության դիմաց եւ Սասնածրերի հակառուսական այսօրվա ակցիան ԱԳՆ-ի արչեվ, մյուս կողմից Արայիկ Հարությունյանի միջոցով հարվածում է Մինսկի խմբին հաջողանալով Ռուսաստանին։
Հրապարակ Փաշինյանն իմ քայլականներին հանձնարարել է դուրս գալ թաքստոցներից շփվել մարդկանց հետ։ Երեք առավոտ կանուխ ազգային ժողովի իմ քայլը խմբակցությունը նիստ է հրավիրել։ Խմբակցության ղեկավարը падգամավորներին է փոխանցել Նիկոլ Փաշինյանի հանձնարարությունը։ Այն է բոլորը մեկ մարդու պես դուրս գան իրենց թաքստոցներից շփվեն մարդկանց հետ, խոսեն իրենց անելիքների մասին, բացատրեն, որ իշխանությունն այս պատերազմում մեղք չունի։ Ճիշտ հակառակը հայտնի փաստաթղթով հազարավոր կյանքեր են փրկվել։ Ասվել է, որ падգամավորներն իրենց մարզերում, իրենց ընտրատարածքներում այցելել են պատերազմում զոհված, վիրավորված կամ անհետ կորած մարդկանց ընտանիքներին, ցույց տան, որ նրանց կողքին են, քանի որ մեկուսացումը լավ տեղ չի տանի, գրում է թերթը։ Ժողովուրդ. Պարգևավճարներով բյուջե թե առանց դրա քաղաքապետարանի առաջարկը։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով դեկտեմբերի 22-ին Երևանի ավականի նիստ է հրավիրել։ Ըստ մեր տեղեկությունների այդ օրը քաղաքային իշխանությունները նպատակ ունեն քննարկելու Երևանի քաղաքապետարանի 2021 թվականի բյուջեի նախագիծը ավականու անդամներին ներկայացնել երկու բյուջեի տարբերակ։ Առաջին տարբերակի բյուջեում ներառված են պարգևավճարի համար նախատեսված գումարներ, իսկ երկրորդում այդ պարգևավճարները չկան։ Առաջարկվել է ավականու անդամներին հանձնաժողովներում քննարկել եւ որոշում կայացնել, թե որ տարբերակն է բոլորի համար ընդունելի։ Բանն այն է, որ եթե Երևանի ավականու ընդդիմության հատվածը հաստատի, որ առաջին տարբերակն է, այսինքն պարգևավճարներով բյուջեն է ընդունելի, ապա քաղաքային իշխանությունները պարսավանքի ենթարկվելիս կհայտարարեն, որ դա եղել է նաև ընդդիմության որոշումը։ Դրա համար էլ ըստ տեղեկությունների Երևանի ավականու ընդդիմադիր ուժերը քննարկում են, թե ինչպես պետք է վարվեն։ Նույնիսկ քննարկվում է բոյկոտ հայտարարել եւ ընդհանրապես չմասնակցել բյուջեի քննարկումներին ու հաստատմանը, գրել է թերթը։ Փաստ. Փաշինյանի գլխավոր նպատակը մայիս-հունիսին արտահերտ ընտրություններ անցկացնելն է ու ցանկացած միջոցով վերարտադրվելն է։ Երեկ Նիկոլ Փաշինյանն ասել է, թե հրաժարական կտա միայն ժողովրդի կամ արտահայտման հավաստի արդյունքների հիման վրա։ Այլ հարց է, որ փորձագետների և հանրության գերակշիռ մեծամասնության համոզմամբ նման կամ արտահայտություն ու կամ արտահայտման հավաստի արդյունքներ վաղուց կան, ինչն ակնհայտ է նույնիսկ անզեն աչքով։ Իսկ այսպիսի հայտարարությունները փաստացի նպատակ ունեն պարզապես երկարաձգել պաշտոնավարումը։ Մենք առիթ ունեցել ենք տեղեկացնելու, որ Փաշինյանը դիտարկում է արտահերտ ընտրությունների անցկացումը։ Այս առումով փաստ հերթին նոր տեղեկություններ են հասել, ըստ այդմ Նիկոլ Փաշինյանը նախատեսում է, որքան հնարավոր է դիմադրել իր հրաժարականի համաժողովրդական պահանջին և մայիսին կամ հունիսին արտահերտ ընտրություններ անցկացնել։ Կարևորը, որ այդ ժամանակ իրենք լինեն իշխանության, որպեսզի կարողանան վարչական ռեսուրսի տոտալ կիրառմամբ ապահովել իրենց վերարտադրությունը։ Մեր կառավարական աղբյուրի փոխանցմամբ հենց այդ նպատակով էլ իրականացվում են կադրային տեղաշարժերը, հատկապես մարզպետների մակարդակով։ Ըստ մեր ուսումնարարությունների այդ ժամանակահատվածը իշխանությունները նաև ուզում են օգտագործել անհնազանդ համայնքապետերին անվստահություն հայտնելու, քրեական գործեր հարուցելու համար, որպիսի մարզերում ամբողջ վարչական ռեսուրսը յուրային լինի և իրավապահ համակարգի հետ իր գործն անի ընտրություններում, գրում է թերթը։ Հրապարակ. Մարզպետարաններին հրահանգված է ի պաշտպանություն Փաշինյանի հանրային հավաքներ կազմակերպելու այն համայնքներում, որոնց ղեկավարները հրապարակային հայտարարել են վարչապետի հրաժարականի պահանջի մասին։ Հայաստանի բոլոր մարզպետները իրենց տարածքներում, կարելի է ասել, անգլիական թակուհու կարգավիճակում են հայտնվել, փաստացի չեն տիրապետում իրավիճակին, համայնքապետերը այլևս չեն ենթարկվում նրանց, մարզխորհրդի նիստերը կամ չեն կայանում, կամ դրանց մասնակցում են հատուկ կենդ համայնքապետեր։ Չնայած դրան, իշխանությունը գնում է ոչ թե հանրային համերաշխության մտնոլորտ ձևավորելու ճանապարհով, այլ ավելի է սրում իրավիճակը։ Համացանցում մի քանի օր է տարբեր համայնքներից նման տեսանյութեր են տարածվում, որտեղ Փաշինյանի աջակիցները 10-20 հոգով հավաքվում են գյուղամիջում և քննադատում ընդդիմադիր 17 ուժերին, գրում է թերթը։ Այսպիսին էր դեկտեմբերի 15-ի անցուդարձը։ Հետևեք մեզ ամեն օր Էպիկենտրոնի թողարկումից անմիջապես հետո։ Կներկայացնենք մամուլի ուշագրավ հրապարակումներն ու կքննարկենք սոցիալական ցանցերի ամենահետաքրքիր գրառումները։ Ես Արթուր Հակոբյանն եմ, ցտեսություն։